Պարոն Ալեքսանյանը ասաց ին իրավական հիմքերի հիմնավորումների մասով բաց հարցակ չունեմ, ուղղակի երկու շեշտադրում եմ ուզում անեմ։ Արմեն Չարչյանը, պրոֆեսոր Չարչյանը փրկել է հազարավոր կյանքեր, հազարավոր։ Ես նույնիսկ ձեզ մի հետարքիր բան ասեմ, նույն հատուկ քնչական ծառայության չանձնավոր եմ, բայց ներկայացուցիչներ երբ դիմել են պրոֆեսոր Չարչյանին, բոլորին այնպես է վերաբերվել, ինչպես մնացած մյուս հազարավորներին, երեք պատերազմների մասնակից։ Ու այնպես է ստացվել, որ ես վերջին շրջանում հենց պրոֆեսորի մոտ կա առողջական խնդիր։ Ու այդ պայմաններում մարդը ինչ մարդկայնության հետ ճգնաժամ պետք է ունենա, այսինքն մարդասիրության հետ ինչ ճգնաժամի մեջ պետք է լինի, որ թուղթ գրի իբր, մեջն էլ գրի իբր պրոֆեսոր Չարչյանը պետք է փախնի, ումից պետք է փախնի, ումից պետք է փախուստի դիմի, այն ՀԿՑ-ից, որից ստացվում է շատերին ինքը բուժում, հա, հասկանում եք, ստեղ բարոյական իմաստով ես ուղղակի ճգնաժամ եմ համարում կոնկրետ հատուկ քնչական ծառայության մասով, հատուկ եմ նշում։ Երկրորդը, որ ուզում եմ ասել, պարոն Ալեքսանյանը, չգիտեմ, ասեց թե ոչ, մենք այսօր, չնայած նրան, որ քննիչը շատ լավ գիտեր, որ պրոֆեսորը ունի որոշակի առողջական ռիսկեր, շատ լավ դա գիտակցելով, չներկայացան այսօրվա դատական նիստին, ոչ քննիչ, ոչ դատախազ։ Դատախազի ներկայությունը, թույլ տվեք չներկայանալը, թույլ տվեք մեկնաբանեմ որպես հատուկ քնչական ծառայությունից անջատ գործելու մոտեցում, եթե այդպես է, դրական եմ գնահատում։ Հատուկ քնչական ծառայության մասով իրենք նաև գրավոր դիմում էին գրել, իբր հիմք ներկայացնելով, որ տապալ էին այսօրվա նիստը։ Այսինքն ուզում եմ սա հստակ ֆիքսենք, մարդիկ գիտեն, որ պրոֆեսորը առողջական խնդիր ունի, իրանց հորինած մեղադրանքով տարել են ԶՊՎ-ում պահում են, ու մի հատ էլ ուզում էին այսօրվա նիստը տապալ էին, դե եկեք դուք մարդկայնորեն գնահատականը դուք տվեք, ես թողնում եմ դա բացառապես ձեր հայեցողության, իսկ այն, որ այս իբր գործից նույնիսկ փշուրներ չեն մնացել, պարոն Ալեքսանյանը վստահ, գիտեք ինչ մոտեցումներ ունի, ես էլ իմ որոշակի համեստ մասնակցությունն էլ ունեցա, բոլոր դեպքերում ինչ-որ չափով հաճելի էր իրավական պրոցեսը ականատես լինել, ուղղակի կարելի էր ես ամեն ինչը չանել նման գնով, որովհետև կներեք էլի հարցը առաջանում, բայց ընթացքում եթե մի դեպք լիներ հիվանդանոցում, որտեղ պրոֆեսորի կարիքը լիներ, գիտեք ես նույն ընթացքում նախընտրական քարոզարշավի բազմաթիվ դեպքեր պրոֆեսորը չի մասնակցել քարոզարշավին, որովհետև ունեցել է իր կարիքը հիվանդանոցը։ Հիմա այս դեպքում ո՞նց են իրանք, օրինակ լավ են իրանք զգում, հա, օրինակ պրոֆեսորի կարիքը կարող է լիներ ու ինքը չի եղել, լավ են զգում, դե թող իրանք իրանց մեջ այս հետևությունները անեն։ Ես ուղղակի կարճ մի բան ասեմ, դուք տեղյակ եք վերջին օրերին մի քանի անգամ որպես Հայաստան Դաշինքի շտաբի պաշտոնական ներկայացուցիչ հայտարարություններով էի հանդես գալի այն ճնշումների մասին, այն կարելի ասել ամեն կերպ գործ սարքելու փորձերի մասին Հայաստան Դաշինքի թիմակիցների նկատմամբ, ի վերջո փորձեցին այս դեպքը հենց դրա լույսի ներքո ներկայացնել, բոլորին այս ամենը չպարզեց, բոլորն էլ վստահեցնում եմ ձեզ, նույն հատուկ քնչական ծառայության քննիչները գիտեն, որ սա քաղաքական հետապնդում է, ոնց որ ասում է մեղքը իրանց վիզը կամ իրենց խղճին, որ իրանք իմանալով այդ ամեն ինչը դա անում են, բայց մի հետարքիր բան էլ ասում, դուք վստահ եմ տեսել եք, երեկ երեկոյան մարդու իրավունքների պաշտպանը շատ կարևոր հայտարարություն տարածեց, եթե չեմ սխալվում պատգամավորի թեկնածու է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունով, անունը սկսվում է Վ-ով, ազգանունը Գ-ով է ավարտվում, սկսվում, մի խոսքով այդ անձը պաստորեն մարդկան զորով վերել է ամսի 17-ի հավաքի, սրա մասին է հայտարարություն, դա անում է մարդու իրավունքների պաշտպանը, ոչ թե անհայտ Տելեգրամյան ալիք, այլ մարդու իրավունքների պաշտպանը, դուք տեղեկություն ունեք արդյոք այդ անձը ձերբակալված է թե չէ, ես օրինակ տեղեկություն ունեմ, որ եղածը ստուգողական գործողություններ են անում, ստուգողական գործողություն, այն ինչ պարոն Ալեքսանյանը ներկայացնում էր, ստուգողական գործողություն, հիմա այս պայմաններում, երբ այսպիսի տարբերակված է մոտեցումը, բայց չեղավ, որ սա քաղաքական հետապնդում է, հիշեք, քաղաքական հետապնդման պարտադիր բաղադրիչներից մեկը, գործընկերներ ջան, դա տարբերակված մոտեցումն է, որ մի դեպքում նույն պայմաններով մի ձևավ արկագիծը, մեկ այլ դեպքում լրիվ այլ, այսքանն էի ուզում ասել, ակնկալում ենք, որ պրոֆեսոր Չարչյանը ռոպե շուտ պետք է ազատ արձակվի, ատեղ երկրորդ տարբերակ չկա, ժողովուրդ ջան, մենք ի վերջո
պետքա չմոռանանք, թե մենք որտեղ ենք ապրում, ինչ հեղինակություններ ունենք ու ինչպես պետքա վերաբերվենք մեր հեղինակություններին, վաղ թե ուշ հատուկ քնչական ծառայությունը լինի կամ այլ մարմին, իրենք պետք է ընկալեն, ինչքան մարդու հեղինակությունը բարձր է, ինչքան իր հեղինակության նկատմամբ վերաբերմունքը բծախնդիր է, սա վերջ առաջ հասկանալու են, ուզեն չուզեն վստահ եմ հասկանալու են։ Եվ ինչքան մնաց? Ասացիք 20:00, չէ՞։ Այո, 20:00, իսկ ընդհանուր առմամբ ժամ էր